Shad lav. Ay sierego gisharno geng mer haytnutyan serdoghutyuna uterort kalkhun bidinaink yev hima vor yoterort kalukha gagartam nagarnera guzem vor desnek arvesaketma yoto pogheru nagarakrutyun aradze te ais yoto pogheru inch badijner bidi harachatsnen yev nayev guzem hishetsnel vor asonk marek yete gareliye shnoragalem uremen hima vor bidi gartam to skesvi asiga navakel uremen gese Yotu poğere, aklerin okur vaze gırnak edevil, yev cevomu vorkamur gareli arvestakede porçadze kızel, nagarakrel, yerevagayel, yev asiga şat keresik kıda, vorbes yerp kartam mer mıtgerum meç dıbavur bi uremen, araçin poğene asi vor gıhınçe, Եվ հիմա բիդի գարտամ ուր որ հասնենք ու երբ 7-րդ գնիկը բացավ լրություն եղավ երկինքը գես շամուչապ եւ դեսային 7 հրեշտակները որոնք աստուծո արչեւ գայնային ու անոնց 7 փող դրվեցավ եւ ուրիշ հրեշտակ մի եկավ սեղանին արչեւ գայնեցավ ու ոսկերեն խնգանոց մուներ եւ իրեն շատ խունգ դրվեցավ Որբեսի փոլոր սրբոց ահոտներուն այդ աթորին արչև եղող ոսկի սեղանին վրա մատուցան է։ Եվ խունգերուն զուխը սրբոց ահոտներուն այդ հրեշտակին սերքեն աստծո արչև ելավ։ Ու հրեշտակը առավ խնգանոցը ու զանիգա սեղանին գրագեն լեցուց և ցկեց երկրի վրա ու եղան ցայներ, որոդումներ, փայլակներ, երկրաշարժ։ Եվ 7 հրեշտակները, որոնք 7 փողերը ունեին, պատրաստվեցան, որ զանոնք հնչեցնեն։ Ուրեմն, առաջին հրեշտակը փողը հնչեցուց ու եղավ գարգուտ, գրագ, արյունով խառնված, ու երկրի վրա ցկվեցավ, ու երկրի երրորդ մասը այրեցավ, և ձարերուն երրորդ մասը այրեցավ, Եվ ամեն կանանչ խոտ այրեցավ։ Երկրորդ հրեշտակը փողը հնչեցուց, և որպես թե մեծ լերմը գրագով փորփոքած ձովը ցկվեցավ, և ձովուն երրորդ մասը արյուն եղավ։ Եվ ձովուն մեջի շնչավոր արարազներուն երրորդ մասը մերավ, ու նավերուն երրորդ մասը գործվեցավ։ Դասերորդ համար ու երրորդ հրեշտակը փողը հնչեցուց ու երկինքեն մեծ աստմը ինգավ զամպարիմը պես պորպոկած և քեդերուն ու չուրի աղբյուրներուն երրորդ մասին վրա ինգավ և այն աստղին անունը օշինտր էր ու չուրերուն երրորդ մասը օշինտր եղավ և շատ մարդիկ չուրեր են մեռան քանզի Հարն եղավ։ Չորրորդ հրեշտակը փողը հնչեցուց ու արևին երկրորդ մասը եւ լուսնին երրորդ մասը ու աստղերուն երրորդ մասը զառնվեցավ։ Այնպես որ անոնց երրորդ մասը խավարի ու օրվան երրորդ մասը լույս չդա նույնան գիշերվանը։ Հիմա արդեն չորրորդը նկարը մի տեսնեք, որ արդեն գարտացի։ Եվ նայեցա ու երկնքի մեջ թրչող հրեշտակի մը ցայնը լսեցի, որ մեծ ցայնով գսեր. «Վայ, վայ, վայ, երկրի վրա բնակողներուն այն մնացած փողի ցայներուն համար զորոնք երեք հրեշտակները բիդի հնչեցնեն»։ Եվ անշուշտ հինգերորդ փողը ունինք, վեցերորդ փողը ունինք և յոթերորդ
փողը ունինք։ Քաղապար մարիկ այս նկարները որքան որ արվեստագետը կզազեր, ուրեմն հոս կրնանք գեցնել եւ անցնել դերոջը խոսքին։ Ինչպես կգարթակ, կամ գարթացինք, ինչպես կտեսնեք հիմա, որ երբ 7-րդ գնիկը բացվեցավ, քանի որ 7-ը գնիկներ, scrolls, ուրեմն գեշամ երկինքը լրություն գլա։ Գեշամ, կադարյալ լրություն։ Հակարականոր որ, երկինքը լույր վայր չէ։ Երկինքը պարապանությունով, ցայներով, երջախումբով, աղոտներով, աղաղակներով լեցուն վայր է։ Մինչև հիմա, այս վարգյանիս, վաղը, միսոր, հրեշտակները չեն թաթարիր, գիշեր ու ցորեք, աթորին շուրջը սելու սուրբ ես, սուրբ ես և սուրբ ես։ Դերը 24 ժամ 7 օր կբաշտվի, անթաթար, թարերեի վեր, բայց հոս գեշամ լրություն գլա։ Ինչու, ինչ են պատճառները այս լրության, մի քանի բաներ հիշեմ ձեզի։ Ուրեմն, երբ որ Սուրբ Գիրք բանակ 7-8-րդ գլուխը հասնի, եւ գեշամ լրություն, եւ ասեք ինչ այս լրությունը, ձեզ մի քանի պատճառներ բերեմ, հավանական պատճառներ։ Նախ 4-րդ գլխու 5-րդ համարին սկսյալ գարթանք, որ աթորեն փայլակներ, ցայներ, որոդումներ գելեին։ Ինչպես ասի, երկինքը լուր վայր չէ։ 4-8-ի մեջ 4 գենտանիները չէին հանգչեր, ոչ սորեգը, ոչ արկիշերը ասելով սուր, սուր, Սուրբ դերասված ամենագալ։ 5-րդ գլխուն 2-րդ համարը զորավոր հրեշտակ մտեսա, որ մեծ ցայնոգ կանչեր, ասիկա լուր երգին չէ։ 6-րդ 9-րդ համարի մեջ եւ մեծ ցայնով աղաղեցին, 12-րդ համարի մեջ մեծ երկրաշարժ եղավ, եւ 7-րդ գլխուն 2-րդ համարի մեջ հրեշտակը մեծ ցայնով գաղաղեր, 7-րդ գլխուն 10-րդ համարի մեջ բազմությունը մեծ ցայնով գաղաղեր։ Ուրեմն այս բոլոր աղաղակներեն վերջը հանգարց երկինքը քար լրություն կդիրե։ Գեշամ լրություն գլա։ Այսինքն ինչպես կսեն, եթե ասեղն է դես ցայնը գլսվի, այնքան լրություն։ Ինչու, ինչ են պատճառները։ Առաջին գլխավոր պատճառը գահավադամ այն է, որ քալիք բադիժներու, աղետներու ահավորությունը եւ սարսափը գնահատեսեն։ Երկինքը գսե ահավոր է, քալիքը գտեսնենք եւ մենք շշմած ենք։ Այսինքն դիեզերական համաշխարային դարողություն ունեցող հարվածներ, որոնք Աստծո փարգուճյուն լեցուն պիտի ըլլան այս երկրի վրա։ Շնորհքի շրջանի մեջ ենք հիմա, եղբայրներ, գրե։ Հիմա շնորհք է, այս շնորհքը պիտի գնա եւ Աստծո ահավոր փարգուճյունը պիտի գա այս աշխարի վրա հափշտակութեն են վերջը։ Վայ անոր, որ հոսքը մնա։ Ուրեմն այս քալիկ ըլլալիկ դեպքերը իրենց շունչը բռնեց, բահ մասան սոսկում եկավ իրենց վրա, որ ինչ մի դրլ այս, մենք այս աշխարի վրա շատ բահեր ունեցած ենք, ասանք, օրինակ, բզիկ մը բալկոն են գախված, հա հիմա պիտի ինա, եւ ամեն թիդողները գծապեն, գուրախանան, շունչերին կփռնվի, որ այս բզիկ պիտի նա հիմա։ Այդ իմաստով է այս։ Երկրորդ, Աստված սուրբերուն բարձրացող աղոտները
gülse yeblur çigar ne, yevasfaz gülse lur geçek. Varen ağut nerge parçanan güzem lısır. Vorkan hacak menk, sen yagin yemeş hosak çüngüla, mega lur çpamı gülse, mega gelle boralo, vargen mi lur geçek? Sa gine pamuni selik amardı. Mani gene lur geçsek. Asfaz gise lur geçsek. Varen nahadag nere ispanlı vezneri hokinere çarçar bağ nere agot ke parsasının yergre. Lur geçsek. Uzem mani gene. Kani vor deroç açkere gise artar nerum vraye yevanor aganche anons agin. Yerort Ագնազանքի ու վախի սկացում աստծո ահավոր սրբության արչև։ Դանիել աստծո սրբության արչև քեդին ինգա մարեցավ։ Մարգարեներ, Եսայի մարգարեն աստծո սրբության արչև ձունգերը, ոտքերը իրար անցավ, լեզուն իրար անցավ։ Այսօր գիտեք, Polor anok vor ağzımı heruyen ammenin hıbartnerinin. Mege çigırnar asızo mod abril yev hıbardırlar. Ammen mart irperni meç perani zamot sıradze. Asfaz inzehede, asfaz gokne, asızo ağot gri. Xabar çuni asfazove. Yete kitnar arten çerardaydı bir. Նշան է, որ չի գիտեր զասված, բայց իր մտքի մեջ ինքնին խափած է, որ ասված գիտե։ Ասված գիտող եղբայրներ քույրեր խոնարհության կյանքաբրին, ըսկուշությունով կյանքաբրին, մեղքը գսկուշանա։ Սակայն դերը գսե իր սուրբ տաճարի մեջ է, անոր երեսին արչև լուր գեցիր, օ փոլոր երգիր։ Եղբայրներ քույրեր նայեցեք, մենք վազող ենք, բոլորս էլ վազվզուկի մեջ ենք, սպաղումներով, երավացի պատճառներով, անբետ պատճառներով երբեմն, մենք լուր գնալու վարժված չենք հոգևոր կյանքի մեջ։ Այսինքն, մենք ժամանակ չենք տար ամփոփվելու, խոգալու, ասելու, որ ես աստծո ներկայությունը գուզեմ բայլել եւ գադարյալ լրություն գուզեմ եւ լուր դեղեր կքաշվի։ Մենք չունենք այս լրությամբ աստծո հետ ժամանակ անցնելը եւ ասված գուզե, որ իր առջև լուր բահեր ունենանք, լուր բահեր ունենանք, հանդարտ կեցիր Եվ ջանցիր, որ ես եմ Աստված։ Չորրորդ, ընդհանրապես Սուրբ Գիրքի մեջ կգարտանք, որ թադաստանները առաջ, երբ Աստված ահավոր փամը պիտի ըներ, ճիշտ անգի առաջ լրություն կդիրե։ Զարմանալի համարներ ունինք այսպես, համարներ ունինք։ Հիմա կալով այս հրեշտակներուն մենք հրեշտակներու մասին չէ, որ գսերդենք, բայց հոս յոթը հրեշտակ կա, յոթը փող կա, հրեշտակ եւ փող, ասոնք իրար մի անչադին, իրար մի չենք կնար անչադին ներողություն։ Հրեշտակները, նայեցեք, ստեղծված առազներ են, ստեղծված են, եւ շատ հետաքրքրական կարևոր գործեր կնեն։ Հրեշտակները իրենց մադերում վրա գայնած կգենան, աստծո հրահանգներուն կսպասեն։ Հրեշտակներուն ամենակարևոր գործերը մեկը, գիտեք, հավատացյալներուն փորձանքները ազատի։ Թուն փորձանքները ազատացես, լուր չունիս։ Ես լուր չունիմ, բայց Ազո հրեշտակը ազատած է ինձ։ Ինչպես կուզես գիտնալ, կուզես գիտնալ։
Yergin ki yegur, ye bidikit nas. On rewind gane dergese ti deyma. Kani ankam, kani ankam. Tun lural çuneyir. Tun lural çuneyir. Uremen ispasavoro hokinerin. Gazaros yer merav gese vor. Hreştak ner yegan. Gazarosu arin, ur darin. Abrahami koku darin. Նայեցեք, երբ որ ես մեռնիմ, մեզը մեկը մեռնի հավատացյալ է, երգինքի funeral home-ը գա, որ հրեշտակները կաշխատին, իրենք պիտի գան, և քեզի պիտի դանին, և ծրի է, 4,000-5,000 դոլար դալու վեճ ունես, հրեշտակները դարին Ղազարոսին, ինչ լավ բան է, որ հրեշտակները քեզը պիտի փոխադրեն, դա գավի մտահոգ ես։ Հրեշտակները ղովդի ցերկեն բռնեցին, քանի որ Սուրբ Գիրքը գսե ղովդը գդնդնար, դնդնար գիտեք ինչ ասել է, այսինքն պիտի հրես, հրելով, հրմշտը գելով, հրեշտակը ցերկեն բռնեց, չեմ գիտեր եթե Մեկadal aptak zargava magan chen kashes angelur chunim patsa sharjir sharjir ov gerya zazum pili dega badijga pats martun sir dokin dunin gapere atornerun inchuni dunu chem kide chigna gor zadvin manavan gina aynkan parnavaze gerevi Zartegen neruner, inçuner, akustuner, goşik çem kider. Çergir nargor zadvil. At çabız fetsa bor yedit min ayır. Tejvare. Der sinaleran vera bide işner, noren poğin sayını yergar lıs fetsa. Na etsek. Şat arak bir deve asiga. Agın tartimeç, aç panal kocelu besin. Հապշտագությունը որ պիտի ըլլա հրե փողից ցայնը լսելուտ եւ վեր ելնելուտ մեկ պիտի ըլլա փողը պիտի հնչվի հրեշտակաբեդին ցայնովը եւ Քրիստոսով մերազնելու առաջարություն դառնել եւ մենք ալ որ ողջ ենք անոնց հետ միասին դերոջ արչե պիտի ելնենք փողը երգնքի կորձիկը պիանո չէ գիտար չէ երգնքի կորձիկը տրամպետ է Amor güzel trompet sorvil herhalde. Yergin ki korcik ne trompeti. Vasın ziye deri ing astaranut yan hıramanov reştagab edin saynovu asızı poğovu yergin ken bidi içine. Uremen ays düşmardutçun nere garevoren ays araçin hamarneru meç. Hima yereken hink hamarneru ays Հոս խնգանոց, խունգերու բատմություն, սուրպերու աղոտները, եվ այլն, երեկեն հինգ, շատ դարորինակ պաներու գհավադամ մարդիկ։ Հիդեք, հազիվ սուրպերու աղոտ կլսեն, գտարկմանեն, սուրպերում բիդը աղոտենք, աս բիդը ընենք, ամ բիդը ընենք, եղ պայներք Աս երեկեն հինգ համարներում մեջ շատ հստակ է, որ ասված հավատացյալներուն երկրի վրա եղող ժողովրդին երկրե պարսացող աղոտները գլսի։ Ասված ամեն պարսացող խունգի նման, որ իր առջև գելը ասված գլսի։ Աս համարները երբեք չեն ասեր, որ մենք սուրբերուն պիտի աղոտենք։ Այդտեսակ բամը չգա հոս։ Եվ մեկը այդտեսակ թարգմանություն պետք չէ ընե։ Ուրեմն, ինչպես մենք սերդեցինք, այր 44,000-ին պրգությունը, նահադակվողները, և նահադակվողներուն հոգիները, չարչարվողները, պանդարգվողները, անոթիները, ձարավները, այս փոլորը 100,000-ով աղոտ կպարսացնեին աղոտ ասելով, մինչև երբ, ով դեր, մինչև երբ, մինչև երբ վրեժ միտել ուզեստուն այս ամպարիշներուն, ունեմ են
Hreştak nere naiv naisek miç nort ner çen. Hreştak miç nort çe. Yergen ki meç mi en mek miç nort ka. Minçev aysor nüyne çe pohfadz. Kani vor çi pohfir, kani vor çi mernir. Havidyane. İma Hovannes gular giyişek. Hingerot kılhum meç gular Hovannes. İnçü gular. Kani vor kirke pasok şiga. O bide bana iskirke. Gulayı gise vor mega arjani çıkıt ne vetsav. Yev gise ereştage milar hutayi seren yego arüzü taviti armadı haktazı yev iskirke bide bana. Yergen ki meç surper çıgan kirk patso. Atpisak mega çıgar. Mek kokiga kirk patso. Dererun dere yev takavur nerun takavur. Mek mişnortka. Polor yergen ki u yergi reştagnere miyapanen inç var asfaz gıhramaya gıgadaren. Yev havadasyanneru miyapan ağot gı yergi vıra havadasyanneru ağa gı aynken gare vor ya asfaz aynken lurçi arazı vorun artün ki yega vetserort artün ki yega vorodumner paylagner yegraşar. Cişt ays ağotken, ays ağırsen, ağagen yetkine vor, asfaz vorodumner, paylagner, yegraşarjner gırgez. Aysinkan ağotki batasane. Ağotke yergin gışarje. Artarin çermerant ağotke şat astıvutyunun ikisi. Pağı markarenere ardıvene minçe ergun boratsin gançetsin. Geyişek taka boratsmeç. Boru gançetsin çem kider. İçbes aysor Mahmet Aganlere gançen. Otim meç karerun baderun. Yeğiyan ardıvene minçe virgun çağotets. Verçasak ıslav yeğiyan. Verçasak? Okey yeğam. Çiga tser asfazları inçen. Terevs bududi kaseri neyse piknik gidiyor. Buran yıkıntız. Yeryan mekat ağıtız. Yerginken gırak yiyeceğim. Havadasyan nerun ağıt gine bor gırak geçetsine. An havat nerun gronagan nerun Hisus Kristos'a çıt havanoğ nerun ağıt ner arastağın verçelir. Yedirenski veratarla. Pat hafazın. Որ ես գաղութեմ, ես ամեն օր գաղութեմ, ես ամեն օր ասկնեմ, բայց իրականության մեջ հարաբերություն չի գա։ Ուրեմն սուրպերուն աղոտկը, քու աղոտկը, հավատացյալներուն աղոտկը, հիմա անցնենք առաջին փողին, որ տեսակ, հիմա փողերը կհնչվին, ուրեմն գնիքները, Yoterot gnika yot poğer gpana. Hedo bidinayin yoterot poğnal yot iskavarakner bidipana yev amem mek astijanin hankırvanin badijnere gsaskanan gzoranan çbaksir. Arachin poğin inch kbadahi hreshtag poğ gnchetsne yev gsen yegav gargud Եվ արյունով խառնված գրակ երկրի վրա ցկվեցավ ու երկրի երրորդ մասը այրեցավ եւ ծարերուն երրորդ մասը այրեցավ եւ ամեն կանանչ խոտ այրեցավ։ Հիմա ասիգա գրնանք Երևանայել ասիգա։ Գիտեք հայտնության աս բադիժները գապված են զուկահեր գերտան Եգիպտոսի ինը բադիժներուն։ Դասերորդ անտրանիկներն են, բայց ինը հադը, որ հոն տարձյալ գարգուտ կա, գրակ կա, խավար կա, երկրաշարժ կա, այս կա, դարձեք հայտնության հետ միասին կկալեն։ Երբ բարդակ հայտնությունը, Եգիպտոսի բադիժներն ալ գրնակ հիշել։ Ուրեմն, երկինքները արդեն բադիժով, արդեն բաջված են սովով, անոթությունով, և հիմա գաբելնա գրագը, Gargoda Arinov harlıbat. Yani mek yer ortakısı. Barzabes gönüşanage vor
Asfaz dagavin ammen pan megan kamen çöpücatsınır. Andriyanlerun siruyn hamır. Hayrur dogosov çi gorzanır. Եվ Իսուս այս ուղությամ նայեցեք արդեն ըսած էր ու գսե երկնքի մեջ ներողություն հովելիա ու երկնքի մեջ ու երկրի վրա նշաններ պիտի թնեմ արյուն ու գրակ ձուխի սյուներ մենք քիչ մանսեր դեղա իրար գանցնենք եթե գարգուտ դեղա գթողանք եթե գարգուտը քիչ մեծըլա գսարսապինք Yevangars, yete mer otoneri turs ne, otoneri bayalu gınayın, kani vor haca gargudneri otoneri zagazin. Yere bagayetsek, ays aha vor, badijneri vor aşkari vırabidika. Uremen, gırak, sigen, arinov harnıvats, gargudu gırak, arinov harnıvats. Kidek, martik, Երբ երկրի վրա գրակ դեղա մարդիկ շնչահեղ ցարգլան գիտեք ինչու համար գիտական օրեն երբ դեղը դիեզերական լայնադարած գրակ կվարի գրակը օդի թթվազինը կսպարի թթվազինը կբաքսի հիմա ցեզի խոհանցին օրինակ տամ եթե ցեր թոսները գրակ առնե Գապարիչ եթե 50 թոստերին, եթե փորձարություն ունի, ավելի գրակ կառնե։ Թոստերը եթե յուղի պատճառով գրակ առավ կոծ պահեցեք, որ խեղտվի գրակը։ Երբ կփանաս, օքսիգեն թթվազի մտնե, ավելի պիտի փոցավարի։ Ուրեմն այս գրակները մտնոլորդի թթվազինը գայրեն, գքաշեն եւ մարդիկ շնչահեղս ըլլալով ագմերնին։ Պայման չէ որ գրակը հասնի իրենց։ Երկրորդ փողը որ Թարսիա Եգիպտոսի բադիժները մեկը գիհիշեցնե ուրեմն գսե զովուն վրա էր այս հարվածը աստղագեր փոքր մոլորակ մի եկավ գսե երկրակունտին զարնվեցավ որ աթոմական ռումբը ավելի զորավոր էր այս աստղը մեծներ մգրագո պորպոկած ձովը ծկվեցավ եւ ձովուն երրորդ մասը արյուն եղավ եւ ձովուն մեջի շնչավոր արարածներուն երրորդ մասը մերավ ու նավերուն երրորդ մասը գործվեցավ մեկ երրորդը ձովուն արյուն գլա եւ մեկ երրորդը ձովու մեջի գենտանիները աբրո գենտանիները գմերնին Եվ ձովում վրա գտնվող նավերու մեկ երրորդը գգործանի։ Հիմա այսօրվա թիվերով ասեմ ցեզի, բոլոր աշխարհի ձովերու վրա 50-60,000 փեռնադար նավեր կան հիմա արդեն ԳԲԴ-ին, փեռնադար cargo ships։ 2704 Բադերազմական մեծ նավեր կան։ Չինաստանեն բռնե, Ամերիկայեն բռնե, Ռուսիայեն բռնե։ Ինչպես նաև ճամփորդական նավեր կան, քարյուղի, սփոսաշրջության, ցեղնորսական, սեքյուրիթի, քիդական, հետազոտություններու ընդհանուր նավերուն ներգայիս հիմա որ հոսնստեր են, օվկիանոսներու ձովերու վրա Հայրուր 2899 նավեր կան ներգայիս, որ գծպան աշխարհի ձովերուն վրա։ Եթե գուզեք ավելի քիտնալ, Google-ըրեք, բոլորը մեջ է գրել։ Երևա գայսեք, որ հապշտագութենեն վերջը, այս երկրորդ հրեշտակը, որ ասխ մգսե, ասխի նման, բիդի ինա փորփոքած Ձովուն վրա 35,000 նավ պիտի գործանի ամիջապես։ Կատաստրոֆա աշխարհի։ Մեր դեսազները հիմա փամբջեն, մենք հիմա ոչ թե պիկնիկի մեջ, մենք հիմա երազային աշխարհի մեջ ենք։ Լուրջ ունինք
vor aşkar inçere bide ansni. Yev gıtsavim anons vor gıtsağren, ağzı hoskin çen havadar. Yev gısen vor geruhime nitminer. Askyan ki vor kan vaynes, aniga gımına irav, irav, irav. Սուրքի մեջ այդպես չենք կարդար։ Բայց Սամոս 46-ը ինչ կսե, անորամար պիտի չվախնանք, թեև երկիր փոխվի, ու լեռները ձովում մեջ տեղը ցկվին, թեև անոր ջուրերը կորան ու բղդորին, հավատացյալը չվախնար։ Եվ հոս մնացող փրկվող հավատացյալները պիտի չվախնան այս սարսափելի բադահարներին։ Երրորդ փողը 8-ը դասի մեջ կգարտան ու երրորդ հրեշտակը փողը հնչեցուց ու երգինքեն մեծ աստմի ընկավ զամփարի պես պորպոկած ասի քեդերուն ու չուրի աղբյուրներուն երրորդ մասին վրա ընկավ եւ այս աստղին անունը օշինտր էր եւ չուրերուն երրորդ մասը օշինտր եղավ եւ շատ մարդիկ չուրերեն մերան քանի որ չուրերը թարն էին կամ թունավոր էին։ Մեծ աստղը չահի նման փորփոքած եւ շատ հավանաբարակներեն կոմետ կսենք, քիս աստղ հայերենով։ Եվ այս աստղին անունը թարնություն է, օշինտ թարնություն կնշանակի։ Աստղերը ստեղծող, աստղերը իրենց համրանքով կիցող, իրենց անուններով գանչող աստվածինքն է։ Ինքը շատ լավ գիտե այս աստղերը ինչ են։ Օշինտը կնշանակի թարնություն, եւ այս բառը մենք մեր արդյունավետ աշխատանքի մեջ բոլոր համարները բացին գրեթե 8 անգամ հիշված է հին գդագարանի մեջ։ Ուրեմն օշինտը փույսը թուփ մնե գարջ դունգմ այսպես, որոն դերևները թունավոր են, թարն են, եւ այդ դերևներեն ջուս կհանեն, լիքեր կհանեն, եւ մարդիկ գործեն, չեմ գիտեր ինչ բարճաներով խմել, բայց ընդհանրապես գմերնի մեկ եթե խմե, քանի որ շատ լեղի է, թարն է, եւ արգիլված է հարաշտեմական երկիրներու մեջ այս փույսը կորզածել։ Եվ մարգարեները շատ հիշած են ինոխտի մեջ, օրինակ այն ես խսե անոնց օշինտ պիտի գերցնեմ եւ անոնց թարնության չուր պիտի խմցնեմ։ Մարդիկ աստծո թարն բաժակը պիտի խմեն այս ահավոր օրերուն, ամպարիշներ, չարեր։ Նուր ունիք, որ լուրերում մեջ տակավ ինչ իրականացավ, Կանադայի մեր պարլամանտը կառավարությունը առաջարկ մգա, բիլ մգա, որ սուրքիքեն ոյ է մեկ պան, որ գարթանք դասնապանյան է, միասերականության թեմ է, բորնգության թեմ է, ոյ է մեկ համար, որ պիտի գարթանք պեմերեն, Եթե այս բիլը անցնի, անիգա պիտի նշանակվի hate speech and you could go to jail գսե, եթե լուրերում մեջ տեսակ։ Այնպես որ օրեր պիտի կան, որ ձեզի պանդեմ պիտի խոսիմ, իրար հետ տեքստ պիտի դնենք, ահոթենք որ ասի խորդագվի, սադանայի հարցագում է ասի գա, anti-church, anti-Bible, Bible հոգիմգա։ Եվ ասիկա վերջին օրերու նշանները մեկն է, չար ոգիները, չար ոգիները մտած են ամեն դեղ, ամեն դեղ մտած են։ Եվ ինչ պան, որ ազոգ գամքին հագարակ է, այդ պոլորը գուզեն ընել։ Եվ ասիկա լուրերու մեջ գլսես աչկովդ, գսես որ Երաշ չէ, ես արդուն եմ, ասի երաշից մեջ չեմ դեսնել, չեմ լսել, ասի իրական է։ Ինչ ցավալի է, անոր համար աստված օշինտ պիտի խմցնի ամպարիշներուն,
Ammen irens badice bidarnen. An şuşte men gagen gısen o vasfaz minçev yer. Minçev yer yegur yev yegeretsit ar. İrabes al çenk gırnar timanan. Ays vicak neru meç. Çorort poğu dasın yegrort hamari meç. Yev çorort reştagı poğu hınçetsuz. U arevin yerort ması hima nayetsek arevin hima zovun vıra yegav çurerun vıra yegav hima yergnayin marminleru vıra ye badije. Arevin yerort masa mek yerort arevi ir dakutyunu gorsunsine xabar gılla. Yev asherun yerort masa gızarnıvi yetkı lusinin al yerort masa gızarnıvi xabar gılla. Yev gısı nüyün besal kişervanı. Hima Hisus savur u arekagin Ulusnin u asherun vra nishaner bide Allah'ın asi hapishtagutenen verch negutyan shrchanin gosink meng ambor hosmanats yegri asker apshutyam bide daknavin apshutyam khelk gorsntsnen alpam che martos serdere gse bide navagin bide mari hali İrenz vahen yev aşkari vıra kalu paneren basan zi yergen ki zorutçunları bidi şarjin. Amov skese yev bidi Allah vor ayn orı gese der Yehova arevı gesorvan adena marı bidi mıtsınem. Arevı yerp gesor aden marı gımıtne. Arevı gesor veç areva mudin gımıtne. Payts Gesorin gese mara bidim ne? Agnar gelo vori Luis'a bir tatri dale. Sorekvan Luis'in adını yergir bidi havari. Na etsek. Asi çorort poğne. Hos zukatibutyum mu? Asfa zayin pam mı ne asiga? Zanantos yerp yertang. Kidek istekzakor siyam meç. Asheri Lucin arevi bor ora sigdesap chorort ora. Yev chorort pogne bor Asherun yev Lucinin bidizarne. Hima asin shvesk tarkmanin. Shat hedakagane. Hima inche inch ke nishanage kidagan oren arevun mek yerort mas Lucinin yevailen yevailen. Naitsek. Kidagan oren yes kavlitsi kitnagan chem yev ais vijaga ampot yeganakneru yev oti orina chaputyuna bidi khankare dakutyuna baghutyuna bidi khankare mer marminnera arosh marmin me vorosh dakutyama vray kidek che kani 37 pam me yev aylan hone Gavelna, hello, dakutyun uni. Hamisha biz bağutyun çuni dakutyun uni. Yergirenal, kidek as yegrakunti çermaçapı 15 santigrade. 15, I say in Hisunina Fahrenheit. Kitnaganneru hoskernen asong, yet as yegrakunti çermaçapı temperature. Şatçe, kiç mu avilna, keder ovyanosları kışok yanında kutenin. Yete temperature içne, yegrakunda sargı gabe, yes tun algı sarink. Asfaz, yegrakunti çerma çapı gıbahe. Normal gıbahe. Borbezi karun ama raşun tzimer, yeganaknere normal irenç ıntatska arnen. Yergen ki molorak nere iren şırçan nere iren jamanagin ınen. Polor asong mıtki ardatrutyune asfaz isterzec, asfaz isavor aspes kuzem bor Allah yev aytpese. Sezme borong yerp kınanan
nüt razem vor sırderin işpes bir drope. Yerpek nüt razek duk. Yer parçin var agıtınek. Aman asirdis bir drope. Genane inç bir dene. O ov nüt gine. Şınçelo hamar mege hok gine. Nayetek ahsızo mezutyunu ısterza korzutyan meç. Uremen yerp ayspanere badahin. Pınagane voroz. Yer mek yerortu arevı. Havar bidilla ve neşanage vor ahsicanı var bidi işine. Yevas yegrakunta sar bidilla. Hoz çekirvats. Payt atpes kezragatsınen kitnaganları. Asiga hağalik çe. Ason iraganen zovu ampoç alegozutyan şarjumnere bidi pohfin. Tsunaminerun takavoru bidi illa. Mekat yegav aşkarı daknuvara yegav. Polor samak amaseri, ovgyanosneru samakneri, tsunami bide Allah. Asi anor garaşnorti. Annahıntats potorikner, hova mırrikner, tornedoner. Hima amen aşkar global warming'i masin gıxos. Lısırık. Aşkar yeğer gıdakna gıdakna iragane. As dastnink asi canen avili kişi parçasazı as hayravor darva antatskin. İnç artünkü Hüsusayen peverneru at suyna guideri lernere, sar lernere cehkıvats gıgziner yegadzin. Nurerun meçgü desnek. Asiga annahıntatsa asiga. Bor as sarüçnere ıskısazın halil yev bacarşat barzı anoramar heğegnergan. Anoramar heyegnergan ammender. Am poç pınutyunu khaxtadze ir normal vijagin. Yev asiga ıskis mi ne vor gidesnen? Ay sor mer açgerun arçe. Yev. Aysinkin kişme zizagini ye. Kağakak etneru, kitnaganneru. Aşkari pınutyunu bit garavaren ye. İravets khintalike. İrenk aşkara yet normali bir diperen yerer. Gama aşkari pınutyun ov gırna gara varel. İnço asiga ispreye ispreyme gines pınutyuna geçit gıvi. Yevanur amar tram gahavaken, karbon teks bir didas. For what? Ov aşkara gara varel. Pınutyuna gıdastun gara varel. Nayetsek martos mıtkere aynken pıtatsadze որ չեն գրնագո նույնիս դրամապանել, որ երգինք ու երգիրը պնությունը անսրևը, ամբերը, ծույնը չես գրնար գարավարել, ինչու երեխա է, որ կոնտրոնի դագը դլլա և ուզազը դնես, գոջա գոխես և ասըլլա անըլլա, ծավալի է, բայց այս պոլոր պաները բիդլլան եղբայներ քույրեր, և ասոնք ծավերուն ըսկիսպն է, Եվ արդեն փնությունը դադղած է եւ փնությունը աննորմալ է անփնական է ինչ որ այսօր կբադահի եւ այս բոլոր բադիժները որ կտեսնենք նախանշանները արդեն հոս են հիմա մեր աչքին առջևն են հիմա այս բոլորին համար ինչ պետք է անենք վախնալիք փամուճիգա Voye mege hos mınalu istifatçe boça betke gena. Der Hisus'a ıntunir ku sırdit meç, mehkeret hostıvane, gyankıt hansne abahoves. Şat barze. Avedarana aske barz çikinlarınlar. Merje hedatsı ke ısevor yesarten kristonyayım. Վերջացածես արդեն թունք ու մահդ կնկածես թունք ու սերկով կնկածես ես բարձորեն խոսիմ չեմ ուզե փարտացնել բամը ընդունիր Հիսուս Քրիստոսը այսօր քո սրդիդ մեջ ասոնք բիդի ըլլան հայրավոր մարգարեությունն խոսված է
yegaze. Hima asigabidi çınla. Anşöste bidi Allah. Manavan mer açkin arçev gedesten gays polora. Mer mortim vragıskan. Panutyan daknu varayçuna. Aşkari paroyagan anguma. Havatki heratsuma. Anasfazutyunnera. Haga Kristonuyetyunnera. Neri hokin aysor aysor polor mer meçne ekhpayner kuyrer. Ուրեմն սուպքիքը գսե իմաստուն եղեք եւ ցեր վախճանը մտածեցեք ասե բատկամը այսե դերոջ խոսքին աղոթենք ով դեր որքան հստակ է քո խոսքդ փարքուդան քեզի որ մենք իրավես անաստաշնորյալ ենք Եվ չենք հասկանար ինչպես այս շնորհքը մեզի հասավ, չենք հասկանար ինչպես Սուրբ Գիրքը մեր ցերկերուն անցավ, որ այս ճշմարտություններուն ծանոթանանք։ Եվ այսօր դեր այս քիդությունը, այս խոսքի հայտնությունները մեզի մեծ բադասխանադրության մարչև գտնեն, որ հստակ կայներ առնենք աբաշխարությունով, նվիրումով։ Եվ գաղութեմ, որ Այս սրային մեջ այսօր եւ բոլոր անոնք որ մտիկ կնեն մեկը հոս չի մնա հավա ամեն մարդ ձունգի կա քո արչեւ աղոտկով իր կյանքը քեզի հանցնե դեր Իսուս գաղութենք որ գադարես այս քո պարքի համար ամեն